Մեծ Կոնդրա գյուղի համար այս տարի գյուղական ծրագրի շրջանակներում նախատեսված է լուծել խմելու ջրի և ճանապարհի ասֆալտապատման կարևորագույն հարցերը։ Գյուղն ապահոված է բնական գազով և գիշերային լուսավորությամբ։ Տարեց տարի լուծում են գյուղին հուզող հիմնախնդիրները։ Այսօր Փավանա հերոստանկերության նկարահանող խումբը գտնվեց Մեծ Կոնդրա գյուղում ծանոթանալու բնակչության հուզող հարցերին։ Գյուղի ողորմման հարցն է այս տարի պլանավորած։ Փողերի հարգը հերիք չի ենե, դրուբաները պերել են, ինչ որ պիտի պերեն մի մասնել, ողորմման սիստեմը պիտի կարգավորեն, ժուր լեցնենք, փոքր գել ունենք ենդե, չեր են ժողովուրդը իրենց հողամասերը։ Աղբը, ջուրը, լույսը մի երկով կարգավորված է, այդ հարցերում մենք ոչ մի ժողովուրդը բողոք չունի, ոչ մի ասելիք չունենք, ամեն ինչ լավ է, աղբանով մենքենան իրեն ժամանակ են գալիս աղբը տեղափոխում։ Ես սորվադարությամբ իրենց հողամասերին վրա աշխատեինք, աշխատանքով կսպան, մեր արդագնաց գնացել է գյուղից, մեր էստեղ իրեն հողամասին վրա է։ Երկը այո, ստանում են նորմալ, դեսար կախված եղանակից, այդ եղանակ ես տարի մի քիչ վերջին վատ գնաց, մորդիկ չասրին ջրել է, ողոր չասրեց, դա չի սպասի, արգլաբեկով կարողացավ, հնարություն ուներ, ջուր կար, ողորմման ասեցի սիստեմը բերեմ երկու կարգավորվի։ Ձեր գյուղում ինչ են հիմնականում աճեցնում, իրացման պայմաններ կան թե։ Իրացման պայմանները կարիս գնում տանում են, հետո վերոր հնարություն ինքն է տանում մայրաքաղաք վաճառում։ Գյուղի բնակչության ապրոստի հիմնական միջոցներն են անասնապահությունը և հողագործությունը։ Մեծ մասամբ մշակում են կարտոֆիլ և գազար։ Սակայն բերքը ստանալուց հետո առաջնային հիմնախնդիր է բերքի իրացումը։ Ոմանք իրացնում են գյուղում ցածր գներով, ոմանք էլ ստացված եկամուտը տանում են մայրաքաղաք և փոքր տարբերությամբ վաճառում։ Եղանակի անբարենպաստ պայմանների, հողատարածքներին ժամանակին ջուր չմատակարարելու պատճառով այս տարի գյուղացու բերքը չարդարացրեց իր սպասումները։ Կանալիզացիա չունի, ժողովուրդը օգտագործին, սա դաներ ծառայեցը կթափեն։ Երկրորդը լուսը կմարի։ Ամեն օրոպեն լուսը վարի մարիք է, ժամերով, օրերով, հետո բա ինչ որ վանասքո կա մեր գեղին է, ես մեկեմ դեր չկա, ջուրը դա ոչինչ, մեր ասենք դա տեղկա լավ է, տեղկա վատ է, ասում արդյոցը չի կա, մերը կուկա վարը։ Մեր որոքումը գիտես ինչը գիղալ, ետ տաղաք ճան, մեր որոքումը սինտվի որ հնարավորություն ունի ջարի մոտիկ էր, ատիկ կերցավ ջարի, և որ չունի հեչ ինձպես այսմա մնաց պատերում տաք է, ուշպանմա չէ։ Մեծ Կոնդրա գյուղի բնակիչները ի տարբերություն շրջանի մյուս գյուղերի բնակիչների համեմատաբար ավելի քիչ են արտագաղթում։ Խորհրդային տարիների շրջանում, երբ միայն Մեծ Կոնդուրայի դպրոցներ միջնակարգ, այնտեղ սովորում էին 560 աշակերտ շրջակա մոտիկ գյուղերի ավարտական աշակերտների հետ միասին։ Այժմ այն գյուղերն ունեն իրենց միջնակարգ դպրոցներ և հիմա Մեծ Կոնդրա գյուղում գրանցվել են 150 աշակերտ։ Այս տարի դպրոցն ընդունելու է 12 առաջին դասարանցիների։ Ծրագրով նախատեսված էր ջուրը, ոռոկովի ջուրը բարձրացնել, լցնել այնտեղ, մենք գել ունենք, որպեսզի բոլորի համար հասանելի լինի ինքնահոս վիճակով։ 16,000 լարի նախատեսված էր, դրանով միայն երևի 500 մետր խողագաշար է բերվել, մնացած մասը պիտի կատարվի ըստ տարի։ Գյուղի մեջ մի քիչ վիճակը վատ է, ջուրը արդեն ճահճացել է, գնալու տեղ չունի, պիտի մաքրվի, հնարավորություն չկա մաքրելու համար, պետք է մեզ տրակտորներ էլ չկա։ Լրացությամբ էս խոդահարքերը արդեն չեն կարում ժողովուրդը օգտագործել, ոչ արոդի համար, ոչ էլ հնձելու համար, այդ վիճակի համար մարդիկ բողոքում են գյուղամիջի էս հիմնական տները, գյուղի հիմնական մասը, որը սկզբնական շրջանում տեղակայված է եղել, ժամը կոչվում էր թաղամասում, տեղ լրացությամբ ճահճացել։ Ու պատճառն էլ երևի այնտեղ բուլալիսի առաջ, որ պլատին են սարքել, ջուրը հետ է սեղել, վարսացել է ու ճահճացել է։ Դե գյուղը մանկավարտեզ ունի, դպրոց ունի, բոլոր բաները գործում են, այնպես որ ամեն ինչը լավ է։ Գյուղի երիտասարդության համար ասնավնով հիմի արդեն աշխատանքները վերջացել է, այստեղ մինի ստադիոն ունենք, դրանով են զբաղվում, ու ձեմերը թենիս են խաղում, թենիսն էլ արդեն 2 տարի է փչացել է, պիտի նոր
բաներ արնել, սեղաններ։ Զբաղում են, ճիշտ ասած, երիտասարդությունը այս անգարկությունով չի զբաղվում, բոլորը մտածված խելացի քայլերով։ Մեծ Կոնդրա գյուղին հուզող հարցերից առավել կարևորագույնները լուծվում են շրջանի ղեկավարության անմիջական միջամտությամբ։ Մնացած հարցերին լուծում կտրվի հաջորդ տարվա գյուղական ծրագրի շրջանակներում։